Ալի Ասխարասադի և Կուման Հովսեփյան։ Ալի Ասխարասադի։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստանկերության եթերում ձեր ուշադրության ենք ներկայացնում Արմենսի 13-րդ մրցաշարը, որը անց է կացվել հաղթանակ Զբոսայգում։ Հայաստանը ընդդեմ Իրանի Իսլամական Հանրապետության, Ալի Ասխարասադի։ Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկը մրցելու է Կուման Հովսեփյանի հետ, տեսնենք թե որքան է նրա քաշը։ 66 և 800 գրամ։ Կուման Հովսեփյան ավելի խոշոր է երևում։ Կուման Հովսեփյան, Մուայթայի մարզաձևի կրկնակի աշխարհի չեմպիոն, Հայաստանը ժամանել Ուզբեկստանից 66 և 100 գրամ։ Կուման Հովսեփյան։ Կուման Հովսեփյանը հարվածային մարզաձևի վարպետ է, ընդամենը մի քանի ամիս է, ինչ իր մարզումներն է անցկացնում Arm Fighting Federation-ում։ Կումանի կողմից ակնկալում ենք վարշավ գեղեցիկ մենամարտ ժամը 20-ից սկսված։ Այսօր ձեր ուշադրությանը կներկայացնենք երկու հետաքրքիր մենամարտեր։ Հայացքների մենամարտ է այս պահին, որտեղ Ալի Ասխարասադին հրում է Կուման Հովսեփյանին, ավելի զայրացած, տեսնենք մարտի ժամանակ ինչ է ընդունակ նա։ Ալի Ասխարասադի, Ալի Ասխարասադի, դերակասեն ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, 66 կիլոգրամ, տարիքը 23, հաստակը 178, պրոֆեսիոնալ ռինգում առաջին մենամարտն է, ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, Ալի Ասխարասադի։ Պրոֆեսիոնալ Arm Fighting Federation յուրաքանչյուր տարի 4-ից 6 անգամ կազմակերպում է պրոֆեսիոնալ հանդիպումներ Հայաստանի Հանրապետությունում և գրեթե 6-ից ավելին հանդիպումներ Ռուսաստանի Դաշնությունում։ Բազմիցս շատ պրոֆեսիոնալ Arm Fighting Federation-ի մարզիկներ մասնակցում են արտերկրում միջազգային մրցաշարերի, Եվրոպայի և աշխարհի առաջնություններին։ Այսօր տարածաշրջանում Arm Fighting Federation ապացուցել է իր մարզիկների որակավորումով և նաև հաղթանակներով նույնպես մանկապատանեական սպորտի զարգացման մեջ ընդհանուր մենամարտերում Arm Fighting Federation-ում այսօր մարզում են բազմաթիվ պատանիներ, երիտասարդներ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր մարզում, յուրաքանչյուր կարելի ասել գյուղում և քաղաքում այսօր Arm Fighting Federation ունի իր մարզական ակումբները։ Թվով 1600-ից ավելին մարզիկներ մարզում են Arm Fighting Federation-ում։ Կարմիր անգյուր, Կուման Հովսեփյան։ Կուման Հովսեփյան 20 տարեկան, նա առաջին անգամ է մրցում ընդհանուր մենամարտերում։ Կուման Հովսեփյանը ընդհանուր մենամարտերում, այսպես ասած, փորձ չունի, բայց կրկնակի անգամ նա Ուզբեկստանում հաղթել է Մուայթայի մարզաձևի աշխարհի առաջնության հաղթող է։ 66 կիլոգրամ, 20 տարեկան, 165 հասակը, պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է 1 մենամարտ, ճանաչվել է հաղթող, ներկայացնում է պրոֆեսիոնալ Arm Fighting Federation, Կուման Հովսեփյան։ Երկու մարզիկների անձնական տվյալներն են։ Մրցավարը տեղեկացնում է երկու մարզիկներին արգելվող մրցականոնների մասին և տեսնենք, պատրաստ են երկու կողմերը և մարտը սկսված է, բարեկամներ։ Մարտը կանցնի 3 ռաունդ, յուրաքանչյուրը 3 րոպե տևողությամբ։ Հարված այստեղ երկու կողմերից և ոտքի և ձեռքի, փորձում է այստեղ մշամարտային գործողության անցնել։
պետք է պարանոցը դուրս բերել բռնվածքից, պետք է պարանոցը հանել, ազատել է պետք, պինդ բռնվածքի այստեղ անցել, և ցույց է տալիս պարտության ազդանշան, այստեղ մոտեցում բռնվածքով, կտրուկ կանգնած դրությունից միանգամայն պարանոցի բռնվածքով կարողացավ անցնել խեղտում հնարքի Ալի Աշխար Ասադի։ Պարանոցի խեղտում հնարքով հաղթողը ճանաչում Ալի Աշխար Ասադի։ Յուրաքանչյուր կիրակի օր ուղիղ կես գիշերին կարող եք հետևել մարտական ակումբ հաղորդումներին։ Հիշեցնենք մրցանակը հասնելու համար ռիկեմ հրավիրում Դավիթ Ոսկանյանին։ Արմ Ֆայթինգ Ֆեդերացիայի պատվավոր անդամ Դավիթ Ոսկանյանն է պարգևատրում երկու մարզիկներին։ Եվ տեղեկացնեմ մեր հեռուստադիտողներին, որ հաջորդ կիրակի ուղիղ կես գիշերին մենք միասին կդիտենք Ազատ Հովանիսյանի բռնցքամարտի մի մենամարտ, որը անցեկացվել Միացյալ Նահանգներում, 6 ռաունդանոց պրոֆեսիոնալ բռնցքամարտ։ Եվ ոչ միայն այդ բռնցքամարտը, նաև Կարինե Գևորգյանի OFS մրցաշարի մենամարտը, այնպես որ շատ դիտարժան մենամարտ է սպասվելու մեզ, հարգելի հեռուստադիտողներ, անցնենք հաջորդ մենամարտին։ Fighting, the arm fighting is the best in the world. Arm fighting is the best in the world. Arm fighting the best in the world. Arm fighting is the number one fighting sport. Arm fighting is the best in the world. Arm fighting is the best. Arm fighting is the best fighting in the world. Arm fighting is very good sport. Arm fighting the best in the world, number one. Arm fighting is the best, number one. Arm fighting is the best in the world. Arm fighting is number one. Կավեն Հեյդարյան և Աշոտ Շահինյան։ Կավե Հեյդարյանը Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկ է, 94 և 100 գրամ։ Ուշադրություն, Աշոտ Շահինյան։ Նախկին ազատ ոչային ըմբիշ Աշոտ Շահինյանը արդեն երկար տարիներ մարզում է ընդհանուր մենամարտերով և բազմաթիվ հաղթանակներ ունի ընդհանուր մենամարտերում և նաև պարտություն։ Ուշադրություն, 79 և 8. 79 և 800 գրամ է Աշոտ Շահինյանի քաշը։ Բավականին մեծ քաշային տարբերություն կա երկու մարզիկների միջև, այնպես որ Աշոտ Շահինյանը իր համաձայնությունը տվեց այս մենամարտում մասնակցելու համար, և նրա համար միևնույն է իր քաշային, իր հակառակորդը որ քաշային կարգում կարող է լինել։ Հայաստանի մենամարտում երկուսն էլ ժպտում են, և զգուշացնում է, որ
ինչ որ փորձում ես կատարել, փորձիր կատարել մարտի ժամանակ։ Կապույտակյուր, կավե հետարիա, 94 և 1, հասակը 176, պրոֆեսիոնալ ռինգում հանդես է գալիս առաջին անգամ, ներկայացնում է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Արգելի ռուսադիտողներ, հայ չէ այս մարզիկը, Իրանի Իսլամական Հանրապետության ընդհանուր մենամարտերի հավաքականի մարզիկ է եւ մրցարտակ է ժամանում Իրանի Իսլամական Հանրապետության այս գեղեցիկ երաժշտության ներքո։ Այս մարզիկները բազմիցս անգամ մասնակցել են կիկբոքսինգ, մուայթայ մարզաձևի մրցաշարերին, գրեպլինգ մարզաձևի մրցաշարերին, բայց ընդհանուր մենամարտեր Իրանի Իսլամական Հանրապետությունում արգելվում է անցկացնել պրոֆեսիոնալ մրցաշարեր, այդ պարզ պատճառով է, որ Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկները մասնակցում են Հայաստանում եւ նաեւ դիմավորենք Աշոտ Շայնյանին։ Աշոտ Շայնյանը երկար տարիներ զբաղեցրել է Հայաստանի հավաքականի կազմը, ընդհանուր մենամարտերից հանդես է եկել մի քանի քաշային կարգերում, մասնակցել է արդ երկրում բազմաթիվ մրցաշարերի։ Ուշադրություն, Տարվինակիրով Աշոտ Շահինյան, տարիքը 36, հասակը 167, պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է մրցանակներ եւ ակուզիվ եղել է հաղթանակներ, իսկ այսօր տեսնենք, թե Աշոտ Շահինյանի կողմից ինչ անակնկալ է սպասում, քանի որ սա 13-րդ վերջին գլխավոր մենամարտն է։ Ողջունում է իր մարզական ընկերներին եւ բոլորը նրան ցանկանում են հաղթանակ, հաղթանակ։ Ուշադրություն, եւս մեկ անգամ հիշեցնենք, Կապույտակյուր, Կավե Հեդարյան, Իրանի Իսլամական Հանրապետություն եւ ռինգը դուրս գալիս Կարմիրանգյուն Աշոտ Շահինյան։ Երկու մարզիկների անձնական տվյալներն են։ Եվ երկու կողմերը պետք է լսեն մրցավարի հրահանգներին, սա պարտադիր պայման է մարզիկների համար։ Ռինգի մրցավարը նշում է, որ ծնկով չի թույլատրում հարված հասցնել պարկազդրությունում մարզիկներին։ Եվ նաև արմնկով պատրաստ են երկու կողմերը։ Եվ տեսնենք, հարգելի ռուսադիտողներ, շատ լարված մենամարտ է անցնելու երկու մարզիկների միջև։ Մարտը սկսված է։ Կտրուկ մոտեցում բռնված երկու ոտքերից եւ ըմշամարտային գործողությամբ պտույտով կատարեց գցում։ Հաջորդ կիրակի ուղիղ կես գիշերին 24:00 ժողովրդի լեզվով այսպես ասած ժամը 12-ին մենք կդիտենք շատ հետաքրքիր մի մենամարտ, որտեղ մեր հայազգի մարզիկ Ազատ Հովանիսյանը, որը բնակվում է Միացյալ Նահանգներում, նա կմրցի 6 ռաունդանոց պրոֆեսիոնալ բռնցքամարտի ռինգում մեքսիկացի մարզիկ Ալի Գոնզալեսի հետ։ Եվ ոչ միայն մենք ցուցադրելու ենք այդ մենամարտը, մենք նաև ցուցադրելու ենք Հայաստանը ներկայացնող միակ իգական սեռի անձնավորության Կարինե Գևորգյանի մենամարտը։ Ռուսաստանի Դաշնության Յարոսլավել քաղաքում նրա մրցակիցն է Ուկրաինուհին, որը չեմ փորձի ասել, թե իր ձեռքում ինչ էր բռնել եւ ինչ էր ցանկանում ցույց տալ, վիրավորելով Կարինե Պրինցեսա Գևորգյանին։ Այնպես որ հաջորդ կիրակի կես գիշերին մենք կհանդիպենք։ Եվ մենամարտ
գողություն գիտիր քեզ հասկանում եք թե հաղթանակում գոլն է լինելու հիշեք Աշոտ Շահինյան Հայաստան Բազմաթիվ հարվածներ, ձերքի բազմաթիվ հարվածներ պարկած դրությունում։ Աշոտ Շահինյանի կողմից եպտույտով փորձեց վեր կենալ։ Եվ այստեղ գծում փորձեց կատարել, բայց ամեն դեպքում հնարավորություն չի տալիս Աշոտ Շահինյանը Կավե Հեյդարյանին վեր կենալու։ Դուրս գալու այս իրավիճակից։ Դեկտեմբերի 6-ին Arm Fighting Federation-ում կանցկացվի Grappling մարզաձևի Հայաստանի առաջնությունը, որտեղ կմասնակցեն Arm Fighting Federation-ի լավագույն ուժեղագույն մարզիկները։ Պատանիներ, երիտասարդներ եւ մեծահասակներ։ Այդ բոլորին հարգելի ռուսադիտողներ, դուք կարող եք հետևել ուղիղ եթերում նաեւ Arm Fighting Federation-ի պաշտոնական կայքով armfc.com եւ նաեւ Ձեր հարցերը կարող եք ուղղել զանգարելով հետևյալ հեռախոսահամարին եւ նաեւ բոլոր տեղեկությունների հետ մեկտեղ կարող եք ծանոթանալ մեր պաշտոնական կայքում բազմաթիվ հարվածներ եւ այստեղ մրցավարը կանգնեցրեց ավարտվեց առաջին ռաունդը Դիտենք կրկնապատկերը այստեղ գեղեցիկ գծում բռնած երկու ոտքը պտույտով Այսօր բազմաթիվ երիտասարդներ ցանկություն են հայտնում Մարզվել ընդհանուր մենամարտերով ներկայացնել Հայաստանը օտար երկրներում, դառնալ պրոֆեսիոնալ մարզիկներ։ Arm Fighting Federation այսօր այդ բոլոր հնարավորությունը տալիս է յուրաքանչյուր ցանկացողի զբաղվել սպորտով, զբաղվել առողջ ապրելակերպով եւ նաեւ զբաղվել պրոֆեսիոնալ սպորտով։ Յուրաքանչյուր գյուղում եւ քաղաքում, յուրաքանչյուր մարզում այսօր Arm Fighting Federation բացել է իր մարզական ակումբները։ Գրեթե 11 մարզական ակումբներ Արմավիրի մարզում։ Կեց է Աշոտ Շահինյանը, անընդհատ մոտեցում բռնվածք եւ գծում է կատարում։ Վաստակում է 2 միավոր։ Ճիշտ ապում այստեղ Աշոտ Շահինյանը անընդհատ փորձում է միավորներով առաջ գնալ եւ միավորներով մարտը հաղթել։ Մարտական ակումբ հաղորդաշարը հայ հեռուստադիտողին կներկայացնի բավականին հետաքրքիր հաղորդումներ, բավականին հետաքրքիր մենամարտեր։ Եվ պրոֆեսիոնալ բռնսկամարտի եւ նաեւ ընդհանուր մենամարտերի։ Մեզ սպասում է ցուցադրել Նոել Գևորգի պրոֆեսիոնալ մենամարտերը, Նորայր Միքայելյանի, որը բնակվում է Գերմանիայում, վերջերս նա ժամանել էր Հայաստան եւ ներկա գտնվեց մարտական ակումբ հաղորդմանը։ Եվսկոդական հիշեցնել 13-րդ գլխավոր վերջին մենամարտը եւ ձեր ողևորությունները։ Աշոտ Արմեսի հաջորդ մրցաշարը կանցկացվի հունվարի 31-ին, որից հետո Հայաստանի հավաքական կազմը կմեկնի Ռուսաստանի Դաշնություն մասնակցելու միջազգային մրցաշարի, այնուհետև մարտի 22-ին կրկին Արմեսի 15-րդ մրցաշարը, որին կմասնակցեն
Իրանի Իսլամական Հանրապետության, Ֆրանսիայի, Վրաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի ուժեղագույն մարտիկները։ Բազմիցս անգամ ես նշել եմ, որ մարտական ակում հաղորդումներին հետևելով օտար երկրներից բազմաթիվ հեռախոսազանգեր են ընդունում եւ նաեւ ցանկություն են հայտնում մասնակցել Պակիստանի եւ Աղվանստանի ուժեղագույն մարզիկները։ Նրանք ցկտում են դառնալ պրոֆեսիոնալ եւ իրենց հետագա մենամարտերը շարունակել մեծ արենաներում։ Այստեղ բազմաթիվ, իրոք բազմաթիվ ծանր հարվածներ Աշոտ Չայանյանի կողմից։ Մնացել են ընդամենը մի քանի վարկյան երկրորդ ռաունդի ավարտին եւ անընդհատ մենք տեսնում ենք, որ Աշոտ Շայնյանը ծանր արվածներ է հասցնում Քավե Հեյդարյանին։ 13 պրոֆեսիոնալ հանդիպում անցավ Իրանի Իսլամական Հանրապետության հավաքական թիմի միջև։ Դիտենք կրկնապատկերը լավագույն հատվածների մենամարտի ժամանակ ինչ գեղեցիկ գործողություններ այստեղ կատարվեցին կրկին երկու ոտքերից մոտեցում բռնված և գցում Նշեմ, որ Աշոտ Շայնյանը արտերկրում բազմաթիվ մենամարտերի է մասնակցել և կարող եմ ասել, որ նրա բոլոր հակառակորդները եղել են բազմաթիվ մենամարտերի հաղթողներ եւ այսօր էլ նրա հակառակորդներից մեկը Ռուսաստանի Դաշնություն ներկայացնող Խաբիբ Նուրմագամեդովը, որը մինչ այսօր չունի ոչ մի պարտություն, 2015 թվականին նրան կսպասվի չեմպիոնական գոտու մենամարտ, 22 հաղթանակ եւ ոչ մի պարտություն։ Աշոտ Շայնյանը այդ մենամարտից վիրավորված դուրս եկավ եւ նա ձգտում էր մինչեւ վերջ մենամարտել։ Մրցավարները կանգնեցրին այդ մենամարտը, չթողեցին շարունակվի եւ այստեղ տեսնում եք կամային հատկություններով ոշտված ձգտում է հաղթանակի, փորձում է շեղել եւ այստեղ եթե այդ հարվածը դիպչեր, ապա հնարավոր է նոկաուտի ենթարկեր Կավե Հեյդարյանին։ Բազմաթիվ հարվածներ որովայնին եւ հնարավորություն չի տալիս այստեղ ձգտելով բազմաթիվ հարվածները հասցնում Կավե Հեյդարյանին։ Իրանի Իսլամական Հանրապետությունում գրեթե տարեց տարի որակական կողմն ավելի է բարձրանում ընդհանուր մենամարտերի մարզիկների։ Ես հիշում եմ 4 անգամ մենք հանդիպում ենք ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության մարզիկների հետ, առաջին 2 անգամ ամբողջ թիմով նրանք խայտառակ պարտության եկան եւ ոչ մի հնարավորություն չընձեռվեց Իրանի Իսլամական Հանրապետության ոչ մի մարզիկի հաղթել։ Բայց այսօր, ինչպես տեսնում եք, նրանք պայքարում են հաղթանակի համար, նույնիսկ պայքարում են ամեն ինչ անել, որպեսզի մենամարտի ավարտը նույնիսկ ժամանակով ավարտվի եւ բազմաթիվ այսքան հարվածներ ընդունելով Կավե Հեյդարյանը պարկած դրությունում նա ցույցի տալիս պարտության ազդանշան, ձգտում է դեպի հաղթանակ։ Մնացել են ընդամենը 1 րոպե ժամանակ, Արմենկի արվածներ թույլատրելի է Արմևսի միջազգային մրցաշարերին։ Եվ այստեղ անցել է պարանոցի խեղտումը նարկի, տեսնենք արդյոք նա փորձում է խեղտել, թե փորձում է հարվածներ հասցնել Կավե Հեյդարյանին։ Մի քանի վարկյան, 20 վարկյան, երևի թե չհասցնի, հարվածներ են պետք։ Տաս վարկյան, հնարավոր է ցույց տա, եղել են դեպքեր, երբ վերջին վարկյանում մրցակիցը ցույց է տվել պարտության ազդանշան։ Եվ ստոպրանք, մարդն ավարտված է, արգելի ռուսադիտողներ։ Ես հույսով եմ, որ մրցավարները 3 ռաունդների ընթացքում միավորների առավելությունը կտան Աշոտ Շայնյանին։ Այս հարվածը եթե
ճիշտ նշանակետին դիպչեր, ապա մրցակիցը կարժանանար նոկաուտի։ Տեսնենք մրցավարների որոշումը։ Քանի որ մինչ մենամարտը ես հիշեցեցի, որ սա վերջին գլխավոր մենամարտ է, 13-րդ գլխավոր մենամարտում ուշադրություն, հաղթող է ճանաչվում Աշոտ Շահինյանը։ Այո, հաղթող է ճանաչվում Աշոտ Շահինյանը, հարգելի հեռուստադիտողներ։ Հետևեք մարտական ակումբ հաղորդումներին։ 9 տարի շարունակ մարտական ակումբ հաղորդաշարը հեռուստադիտողին է ներկայացրել բազմաթիվ մենամարտեր։ Արտերկրից, Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքից, նաև Հանրապետության տարբեր մարզերում անցկացնելով պրոֆեսիոնալ մրցաշարեր։ Պարգևատրումը կկատարի պրոֆեսիոնալ արմֆայթինգ ֆեդերացիայի փոխնախագահ Արտյոմ Ծառուկյանը, ինչպես տեսնում եք, Աշոտ Շահինյանը իր ուսերին է գցել երագույն դրոշը։ Եվ հայ մարզիկները այսպես մարզվելով բարձր են պահում հայոց երագույնը։ Հարգելի ռուսադիտողներ, կհանդիպենք հաջորդ կիրակի ուղիղ կեսգիշերին։ Մենամարտը ձեզ համար մեկնաբանեց Հայկ Ղուկասյանը, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։